Ինձ հետաքրքիր է, որ իմ երկրի զարգացման մեջ ոչ թե լինի գաղափարություն փակել, քանդել, բժրել, տալ, ջարդել, չգիտեմ, տալ, հողել, այսպես ինչ որ, այլ կառուցել, կառուցելը ավելի դժվար է, քան թե քանդելը։ Մշակույթի գործիչները շատ քչերն էին, թե կուզ ինձ մտերիմ, եկան ասեցին, մհեր, ճիշտ ես անում, կանգնեին մշակույթի գործչի կողքին, օրինակ, հա։ Եվ հիմա իրանք գիտակցում են, որ ինչ է տեղի ունեցել։ Միգուցե մի հատ մեր հողերն էլ հետ վերադարձվի, եթե մենք գնում ենք խաղաղության պայմանագրին, ոչ թե մենք մենակ տանք, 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 լավ, ինչքան։ Տվողի կարգավիճակում է երկիրը, Արցախը տվեցին, հիմա Տաղուշի ես կոմունացիոնիկից խոսում են, լավ, ինչքան կարելի է, լավ։ Չի կարա մարդը 6 տարի շարունակ նապրյակ ապրի, այսինքն լավ, 18-ից 20 թիվը բոլորը հույսերով են ապրում, 20-ից սկսվեց կաշմարը Հայաստանի համար, 20 թվականից։ 18 թվականին ընտրեց ձեզ, սա ասեց, մենք համաձայն ենք, բայց 21 թվականին ոչ, ձեզ ընդհանրապես ընդամենը 680 000 մարդ է ընտրել, դա հայ ժողովուրդը չի։